Առանց ուսումնասիրության դատախազությունը մերժում է վարույթ նախաձեռնել նույն Արթուր Հովհաննիսյանի նկատմամբ, ով բռնության հրապարակային սպառնալիք է հնչեցնում հանձնաժողովի նիստում։ Դատախազությունը ակնհայտորեն քաղաքականորեն կաշկանդված է կամ աֆիլիացված, իսկ գուցե դատարանի որոշումը արհամարելը կամ արդարադատության չիրականացումը ձեզ համար նորմալ է։ Պարոն Հովհաննիսյան, վարդ իրականացնող մարմինները շատ նախանձելի խանդաղատանք ունեն ձեր նկատմամբ։ Ձեր մասնակցությամբ թմրամիջոցների ապօրինի շրջանառության մեղադրանքով քրեական գործը հետագայում կարճվեց, այդպես էլ հանրությունը չիմացավ, թե ինչ հիմքով։ Մեկ այլ ԿՊՅ-ի մերձ դաշնակցությունը ցինիկաբար զրպարտող և առհասարակ զրպարտության և ստի մեջ վարպետացած Արման Բաբաջանյանն էլ է ներողություն խնդրելու դատարանի որոշում արհամարում։ Եվ ՀՀ անկարող դատախազության և նույնա բովանդակ 4-րդ նամակն է դատախազությունը շրջանառում, նույն բովանդակությամբ 2 տարի, սա ուղղակի ֆելետոնի ժանրից է, իսկ հետո դուք խոսում եք վստահությունից կամ հեղինակությունից, նկատում եմ կառույցը։ Ոստիկանների ագրեսիան ու սանձարձակությունները փաստագրված են, խոշտանգվել կամ բռնության են ենթարկվել անգամ ազգային ժողովի պատգամավորներ, այդ թվում կին։ Հանցակազմի բացակայության հիմնավորմամբ կարճվել է Եռաբլուրում ոստիկանության կողմից խոշտանգված զոհված զինվորների ծնողների գործը, ոչ մի դատապարտված ոստիկան։ Ոստիկանության անհամաչափ ուժի և խոշտանգումների փաստը տեղ է գտել ՊԴՊ-ի և Freedom House-ի զեկույցներում, բայց քաղաքական մեծամասնության գենդերազգային կանայք և նաև ժողովրդավար տղամարդիկ, ինչպես և դատախազությունը, չեն տեսնում և լռում են։ Իդեպ Հայաստան, ինչպես նախկիների ժամանակ, այսօր էլ շարունակում է մնալ մասնակի ազատ երկրների շարքում։ Տիկին Վարդապետյան, դուք չեք արձագանքում նաև քաղաքական հետապնդումների, զոհերի ձերբակալության այն բացահայտ դեպքերին, երբ մեղադրվողները ձեռնաշղթային հագցվում մեղադրողներին, փռում ասֆալտին, համապատասխան անձի երևի բանով հորդորով, կոպտերով խախտելով ոստիկանության մասին օրենքը։ Անկարելի է համոզել, թե Աշոտյանը, Ասլանյանը, Մալյանը, Սաղաթելյանը, Սամսոնյանը քաղաքական հիմքով կալանավորված չեն։ Գուցե սրանք ձեր դատախազական բարձունքից մանրուքներ են թվում կամ լռելը հարմարավետ է օրվա իշխանության ճաշակով։ Բայց դուք մեր պետական շահերի հակասահմանադրական ընթացքն էլ չեք տեսնում։ Փաշինյանը որպես բարի կամքի դրսևորում թշնամուն է փոխանցում ռազմական գաղտնիք հանդիսացող, չգաղտնազերծվող ականապատ դաշտերի քարտեզը։ Պետք է որ իմանաք, թե ինչպես է որակվում թշնամուն գաղտնի տեղեկություններ փոխանցելը, պետական դավաճանություն, ասելիք կամ անելիք չունեք, տիկին դատախազ։ Այնինչ այսօր տեղի ունենում սահմանին, սկզբունքորեն հակասում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, այն գործողություն է պետության տարածքային ամբողջականության դեմ։ Ինչ լիազորություններ ունեն վարչապետը և նրա անհատական իրավական ակտով ստեղծված ինչ-որ խորհրդատվական հանձնաժողով, սահմանադրության որ հոդվածով են հիմնավորված այդ հակապետական գործողությունները։ Տիկին Վարդապետյան, ես կդժվարանամ ձեզ ոչ կոմպետենտ համարել, բայց մի բանում հաստատ համոզված եմ։ Դուք ակնհայտորեն դատախազությունը ծառայեցնում եք քաղաքական իշխանությանը, ավելի կոնկրետ ռեժիմի պաշտպանության շահերին։ Նաև վստահաբար գիտակցում եք, գալու է ձեր կայացրած և հատկապես չկայացրած որոշումների համար պատասխան տալու ժամանակը։ Եվ վերջում, պարոն Արշակյան և մյուսներ, համաձայն եմ, այո, չի կարելի սուտ խոսել, այո, չի կարելի ձրագրող ծեծել, չի կարելի քաղաքացու վրա թքել, չի կարելի ճանապարհներ փակելով, արագացույց ջարդելով, դագաղներով իշխանության գալ, հետո ուրիշներին մեղադրել ճամփա փակելու մեջ։ Եվ տիկին Մարիա Կարապետյան էլի մյուսներ, ընդդիմությանը ինչ-որ կայսրության այդ գործակցելու մեջ մեղադրելուց առաջ բացեք ձեր աչքերը և տեսեք անվեճ ստի ու աղետի մեջ թաղված ձեր կայսրությունը։